Շատ հաճախ կինը կապտուկներով կարող է մոտենալ ոստիկանություն, որպեսզի իր խնդիրը բարձրացնի, եւ փորձաքննությունը, որը նշանակվում է դատաբժշկական, կարող է իրեն բժիշկը հետազոտել մի քանի օր անց, երբ այդ կապտուկները արդեն անցել են, եւ ստացվում է, որ կինը բացի հաղթարելով հոգեբանական են ամբողջ ծանր վիճակը, որը հասկանալի ինչպիսին է Երևանում, եթե նույնիսկ մարդիկ ավելի համարձակ են մարզերում, այդ փոքր համայնքում պատկերացնեն կնոջ վիճակը, որը հաղթարելով այդ հոգեբանական բարդությունները մոտեց ել ոստիկանություն, դիմել է ոստիկանության եւ այդ դատաբժշկական փորձակնության ձգձգումների պատճառով այդ վնասվածները անհետանում են, եւ դրանից հետո մի բան էլ կինը հայտնում է այնպիսի վիճակում, որ ինքը սուտ մատնություն է արել, եւ հաճախ նույնիսկ կանանց վախեցնում են, որ եթե դու դիմես էլ եւ նույնը ոչինչ չի ապացուցվի։ Դժբախտաբար ընտանեկան բռնության դեպքերը հանդիպում են ամենուրեք եւ հասարակության բոլոր շերտերի մոտ։ Վերջին 20 տարվա ընթացքում մեր երկիրը մեծ ջանքեր է գործադրել այդ խնդիրների վերհանման եւ լուծման համար։ Այսօր մենք մեր փորձով եւ ֆինանսական աջակցության միջ գրասենյակի հետ համատեղ կփորձենք լինել բռնության ենթարկվածների կողքին եւ պաշտպանել նրանց իրավունքները։